Գործներով նախագահ Ռուբեն Վարդազարյանի հրապարակած ձայնագրությունն էր ԲԴԽ նախագահի պարտականությունները կատարող Գագիկ Ջահանգիրյանի հետ։ Ասացեք, խնդրեմ, կարող ենք եզրակացնել, որ նման մասնագիտական ու բարոյական նկարագիր ունեցող կադրերով դատաիրավական համակարգի բարեփոխումների ելքը կանխորոշված է։ Տիկին Կարապետյանց թերևս դեզնից սկսենք։ Միանշանակ կարելի ասել, որ կանխորոշված է, և դա նշանակում է, որ դա տապալված է, այսինքն այն առաջարկները, որոնք հնչեցին, ու այն կադրերով, որոնցով պատրաստվում էին իրականացնել, իմ կարծիքով կանխորոշված էր, ու մեկը ես դրա մասին ասում եմ շատ վաղուց, ակնհայտ էր, որ երբ դու չես դնում մեծ ծրագիր, մեծ պրոյեկտ, չես տալի դետալիզացում, թե ոնց պիտի իրականացնես, ու հույսը դնում ես առանձին մարդկանց ավտարիտետով, այն հին օգտագործած մեթոդներով համակարգում ինչ-որ շտկումներ անելու, շտկումները լինելու են նույն տրամաբանության մեջ, լինելու են նույն ոճով, նույն որակով, ավելի շուտ որակի բացակայությամբ, այնպես որ ունենք ինչ-որ ունենք։ 2018-ի հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանը դատական համակարգի շուրջ գործընթացը ակտիվացրեց 2019-ի մայիսի 20-ին Ռոբերտ Քոչարյանի կալանքից ազատելուց 2 օր անց, երբ Քոչարեց քաղաքացիներին շրջափակել դատարանների շենքերը և թույլ չտալ դատավորների մուտք գործել դատարաններ։ Հետո նա խոսեց դատական համակարգի վեթինգի մասին, որն այդպես էլ տեղի չունեցավ այն հիմնավորմամբ, որ սահմանադրությունը թույլ չի տալիս։ Տիկին Հարությունյան, պիտի խնդրեմ այս կոնտեքստով նաև հարցին անդրադառնալ։ Շնորհակալություն։ Գիտեք, վեթինգի մասին այնքան ենք խոսել և այս տաղավարից, և այլ տաղավարներից ևս, որ նույնիսկ այդ բառի շոշափումը այլևս կարծես թե բովանդակային և ոչ բովանդակային առումով էլ տեղին մեր իրականության մեջ այս պրոցեսներում այլևս չի համարվում, որովհետև ի սկզբանե անկախ ձեր հնչեցրած ժամանակահատվածի հայտարարություններից և դրան հաջորդած իրադարձություններից մի բան պարզ էր, որ նախ չկա այդ կամքը քաղաքական իրականացնելու, ամենավատը չկար նաև գիտակցում դրա անհրաժեշտության վերաբերյալ։ Եթե այսպես խոսենք, մի քանի այլ պատճառները կարող ենք նշել, որ չկար նաև ցավոք սրտի բավարար կարողություններ, ռեսուրսներ այդ ամեն ինչի անհրաժեշտությունը ճիշտ մատուցելու, գնահատելու և իշահ ամբողջ պետական ապարատի և արդեն դրանից հետո առանձին իշխանության ճյուղերի համար, թե ինչպիսի ելքերի փոփոխությունների դրական կարող է տանել, հա, այդ բեթինգ ասված իրականացումը։ Եվ ես ավելի լայն եմ ուզում խոսել, որովհետև եթե մենք գնայինք այդ ճանապարհով, խոսքը բնականաբար պիտի լիներ ոչ միայն դատական համակարգի, այլ ավելի ընդգրկուն դատաիրավական, հա, քնչական մարմիններ, դատախազություն առհասարակ սկսվեր ինչ-որ մի կետից և ներառեր ամբողջ հանրային ծառայության ոլորտը։ Սրա մասին բազմաթիվ անգամներ ենք խոսել և հայտնի ձայնագրությունը, հայտնի ձայնագրությանը նախորդած մեկ այլ հայտնի ձայնագրություն և այլ պրոցեսներ կարծես թե ստեղծել են մի իրավիճակ, որ ցավոք սրտի, այլևս շատ մեծ հաշվով չենք է զարմանում, որովհետև յուրաքանչյուր հաջորդ զարգացումը ավելի իր սանդղակով ավելի բարձր է լինում, բայց միևնույն ժամանակ մեզ այնպիսի մի կետի են հասցրել, որ Հայաստանում շատ այլևս չեն զարմանում և ակնկալիքներն էլ բարձր այլևս չկան, ինչ-որ դրական ակնկալիքներ պաշտոնատար անձանցից, դա կլինին թե դատական համակարգ, թե ունես դիր, թե գործադիր, և այս առումով տապալված վեթինգի մասով ուղղակի պետք է նշել, որ չկար կամք, անկախ այդ հնչեցված հայտարարություններից, հա, չկար կամք, չկար բավարար կարողություններ, չկար գիտակցում, թե ինչի է անհրաժեշտ այդ վեթինգ ասվածը իրականացնել, և ինչու հենց այս իշխանությանը և հաջորդող իշխանությունը ներին էլ կոգներ, ավելի կնպաստեր օրինական իրավունքի գերակայության հիման վրա կառավարումը ապահովել երկրում, որովհետև դա նորմալ քաղաքակիրթ հասարակություններում և պետություններում անկախ և անաչառ դատական համակարգ ստեղծելը յուրաքանչյուր պետության և իշխանության բնական գործունեության ամենակարևոր անիվներից մեկն է, եթե դու այդտեղ տապալել ես և չես էլ ուզում, դա նպաստելու է և այդ ժամանակահատվածում և հաջորդող ժամանակահատվածում, ինչպես և Հայաստանում այդ 30 տարի եղել է, շարունակվող ցիկլի մեջ լինենք, ուղղակի փոխվեն մարդիկ, բայց համակարգ, բարքեր նույնը մնան։
դրա համար ես վեթինգի մասով այլևս բովանդակային չեմ էլ ցանկանա ցավոք սրտի խոսել, ուղղակի պետք է արձանագրենք, որ այն ամենը ինչ տեղի է ունենում Հայաստանի Հանրապետությունում, դա 2018 թվականից հետո տրված խոստումների, դրանց չիրականացումների և տապալումների, իդեմս նաև հենց վեթինգի պատճառը, որը դեռ շարունակություն ունենալու է, մենք այսքանով չենք սահմանափակվելու կարծում եմ, այլ զարգացումներ էլ միգուցե լինեն, բայց արձանագրենք, որ ինչքան տապալում է իշխանությունը, այնքան իշխանության տարբեր թևերում, ես նկատեմ իշխող ուժը, մենք տեսնում ենք նման հետ զարգացումներ, ամոթալի իրավիճակներ, խայտառակ իրավիճակներ, որոնք չեն կարող որևէ դրական ապագայի կամ ռեֆորմների ավելի համակարգային մասին մեզ հույս և վստահություն ներշնչել։ Ես մի բան ավելացում եմ անեմ, հա, բայց դա չի նշանակում, որ մեր վեթինգի կարիք չկա և այդ գործընթացը չի շարունակվելու, պահանջ չի ներկայացվելու, որտեվ ես համոզված եմ, որ Քնարությունյան այդ մտքին էր, ուղղակի իմ մոտ էլ այս իշխանությունների և այս պահին ձևավորված իրականության պարագայում ոչ պահանջել, ոչ էլ ակնկալել կարելի, որովհետև հատկապես այն ժամանակահատվածը, որը անցել է, մենք մտել ենք մի փուլ, որ վեթինգը մենք պահանջելու պարագայում արդեն եւ այս իշխանությունների եւ այս իշխանությունների կողմից նշանակված կադրերի վեթինգ պետք է բանի, բայց ակնկալել այս մարդկանցից այդ բարեվարկության իրականացում մի քիչ միամտ կարող են չէ։ Բարեվարկության բառն էլ ճիշտ ասած այս համակարգի մասին խոսելիս այնքան էլ այդպես տեղին չի հնչում։ Պարոն Մարտիրոսյան, բոլոր իշխանությունների օրոք է փորձարվել կարգավորել բարեփոխել դատաիրավական համակարգը, ռազմավարությունները, ռեֆորմներ, ամեն դեպքում այսօր այս թեմայով խոսում ենք կարծես թե առաջին անգամ նույն կետից, ինչու Հայաստանում այդպես էլ չի ստացվում բարեփոխել դատաիրավական ոլորտը։ Շնորհակալություն, չի էլ ստացվելու մի պարագայում, որովհետև բոլոր ժամանակներում, եթե իշխանությունը փորձում է իշխանությունը պահել ոչ թե արդյունավետ աշխատանքով, այլ ուղղակի իշխանություն մնալով դատաիրավական համակարգի օժանդակությամբ, ուրեմն բնականաբար այդ համակարգը, ընդհանրապես իրավապահ և դատական համակարգը չի կարող լինել անկախ, սա միանշանակ է և ինստիտուցիոնալ առումով և գործառույթային առումով, այսինքն այսօր և անկախության տարիներից սկսած Հայաստանում իշխանության ամրապնդման կարևորագույն գրավականներից մեկը եղել է հենց իրավապահ համակարգը, որի միջոցով բնականաբար եղել են և քաղաքական ճնշումներ, և այսօր գործընթացները շարունակվում են, և բնականաբար սա ինքնին նշանակում է, որ հույս դնել տարբեր ուրեմն ժամանակներում առանձին դրվագների վրա բարձրաձայնելով, իհարկե բարձրաձայնելը կարևոր է, բայց դրանից որևէ երևույթ չի փոխվում, որովհետև եթե նկատում եք, այնքան է խեղվել արդարության և արդարադատության հետ կապված պատկերացումները, որ առավելապես կենտրոնանում ենք ոչ թե բովանդակության, այլ ձևի վրա, հա, օրինակ հանրահայտ ձայնագրությունը կոնկրետ կապված երկրի ղեկավար կազմի մասնակցությամբ, մենք առավելապես կենտրոնացվեցինք նրա վրա, թե ով է ձայնագրել և ոչ թե բովանդակություն, և բնականաբար ձայնագրում են նրանք, ովքեր ունեն տեխնիկական հնարավորություններ, ունեն ինչ-որ գաղտնիք չկա էլի, բայց բովանդակային առումով բնականաբար անարդյունավետ և երկակի ստանդարտներով վերաբերմունքը նման երևույթների բերելու է նորից նույն կրկնողությունների, այնպես որ որևէ, այսպես ասած, պետք չի անակնկալի գալ նման։ Ես ներողություն եմ խնդրում, բայց այստեղ կարծես թե երկակի ստանդարտ չկա, կամ մեկ ստանդարտ, որ երկու կողմն էլ հավասարազոր, այս չգիտեմ այդ բառը ինչպես օգտագործել, հավասարազոր անհանդուրժելի են, լավ, այդպես ասենք։ Ես երկակի ստանդարտի մասին խոսում եմ հասարակության վերաբերմունքի տեսանկյունից, հասարակության բոլոր շերտերի տեսանկյունից, այսինքն չի կարելի մի դրվագով նույն երևույթին գնահատական տալ մի կերպ, մեկ այլ դրվագով երևույթին գնահատական չտալ կամ գնահատական տալ ավելի մեղմ, այսպես տարբերակով կամ ձևաչափով, սա բերում է իհարկե հասարակության մեջ խզվածքների, սոցիալական արդարության, ընդհանրապես արդարադատության վերաբերյալ ոչ համարժեք և ոչ համադրելի պատկերացումների, սա ի նկատի ունեմ ես, և հասարակության մոտ բնականաբար հարցեր են առաջանում, թե ինչու այս պարագայում արձագանքը պետք է լինի այսպես, և մյուս պարագաներում ընդհանրապես արձագանք չլինի կամ արձագանքը լինի
ոչ ադեկվատ ամենայն դեպս։ Խոսքը սրա մասին է, եւ ես ամենայն դեպս իմ կարծիքով ասում եմ, որով է կերպ առաջնակալի չեմ եկել, եւ անկեղծ ասած պարտադիր չի, որ դու ինչ-որ ձայնագրություն ասես, որ պատկերացնես, թե ինչ է։ Հակառակը, ես գիտեք, եթե խոսքը վերաբերում է վերջին ձայնագրությանը, ես կնշեմ, որ ձայնագրության մասնակիցը ուղղակի բարձրաձայնում է, որ երկրի վիճակը այսպիսին է, եւ ես խորհուրդ եմ տալիս, որ կատարեք այսինչ գործողություններ, այստեղ ինչ-որ, այսպես ասեմ, հա, պարսավելի արարքը շատ ավելի վերաբերում է արդարադրության միջամտությանը, քան ավելի շատ տղամարդավարի պահվածքի։ Շնորհակալություն։ Քանի որ ձայնագրության մասին խոսվեց եւ խոսեցինք այդպես ապրիորի իհարկե ակնկալվող բարեփոխումների մասին, այն կադրերով, որոնք այս 30 տարիներին մեր աչքի առաջ են եղել եւ այդպես բարեփոխելու փոխարեն հակառակը անվանարկել են համակարգը, այդ նույն կադրերով որքանով է արդյունավետ եւ հնարավոր այդպես տեսական բարեփոխումը, որի մասին խոսում ենք անդադ նույն շրջապտույտի մեջ, Տիկին Կարապետյանց։ Գիտեք, այս կադրերը ինչով է խնդիր, որովհետև այդ կադրերին նաև կրթում են այն կադրերը, որոնց վերաբերյալ ձայնագրություններ են հրապարակվում, հա, ու Ջանգիրյանն էլ այդ ելույթում ասում է, դու իմ ուսանողն ես եղել, տենց էսպիսի բաներով։ Պարզ է, չէ՞, որ կրթել են, ոնց են կրթել, ինչ պրոդուկտ են տվել, թեև շատերն են ասում, որ որպես դասախոս տենց լավ են գնահատում, բայց ամեն դեպքում այդ հարաբերություններ, այդ հարաբերությունների նրբությունները, հատկապես արդարդության ոլորտում ջատագովում են նենց, ոնց որ մարդը իր մեջ կրողա, դասախոս իր մեջ կրողա լինում։ Այնպես որ ամենասկիզբը պետք է դրվեր հենց կրթության ոլորտից, ամենակարևոր մասը, բայց ես կարծում եմ, որ մենք ունենք այդ կադրերը, ու ես պարբերաբար դեռ 4 տարի առաջ կրկնում էի, որ մենք ունենք այդ կադրերը, այո, իրանք որոշակի վերապատրաստման կարիք ունեն, այդպես, չգիտեմ, ոնց է, կվալիֆիկացիայի բարձրացման կարիք ունեն, հա, մասնագիտացման կարիք ունեն, բայց մենք ունենք այդ կադրերը, ու կարող ենք փոփոխությունների գնալ, հետևաբար ես գտնում եմ, որ իրավիճակային լուծումները, որոնք մեզ առաջարկ, դրվագային իրավիճակային լուծումները փոփոխության բերել չեն կարող, մեզ անհրաժեշտ է մեծ, լայնածավալ, մասշտաբային, խորքային, բովանդակային ու արժեհամակարգերի վրա հիմնված փոփոխություն։ Երբ որ դու ես ամեն ինչի մեջ չես դնում արժեհամակարգերի քո, այսինքն կամ դնում ես այն արժեհամակարգը, որը դու ինքդ կարող ես, արդյունքում պաշտոնների են գալի Ջանգիրաններ, Վարդազարյաններ, Հունան Պողոսյաններ ու էլի այդ տիպի կադրեր։ Հետևաբար, մինչև այս գիտակցումը չլինի, բայց այս գիտակցումը իրան պիտի նաև պահանջը ձևակերպի։ Ես համաձայն եմ գործընկերներս հետ, որ հասարակության կողմից ընկալումը չկա, թե ինչ ա եղել, որտեղ շատերը հիմա քննարկում են, արի ուտես Ջանգիրյանը հայոյան կհնչեց, շատ վատ արարք եմ հնչեցրել, բայց մասնավոր փոքր զրույցի, այդ կարևորագույն զրույցի, այսպես ասած, կարևոր էլեմենտները թողած, ընկել են ոչ այդքան առաջնային ու ոչ այդքան կարևոր էլեմենտների հետևից։ Մարդը համարում է, որ ինքը իրավունք ունի բարձրագույն դատական խորհրդի նախագահ լինելով գործեր բացելու ու փակելու, հասկանում եք, այս գաղափարն է ինքը տարածում, ինչի՞ ինքը իր ուսանողներին էլ նույն բանը սովորացրի, թե չէ։ Ու քանի դեռ մեր հասարակության մեջ չի ձևավորվել պահանջը, թե մենք ինչ ենք ուզում, գիտակցումը արդեն կա, որ խնդիր կա, որովհետև այս վերջերս հրապարակվեցին նյութերը, թե ինչպես է վերաբերում դատական համակարգին, ու առնվազն գոնե հարցվածների կեսը ասել են, որ բացասական վերաբերմունք ունի, բայց հիմա գալիս են գիտակցման process-ը, ինչ ենք ուզում, ինչ ենք անում, որպիսի ինչ պահանջ ենք ներկայացնում ցանկացած հաջորդ եկող իշխանությունների, ծափահարությունների, չագուճներ տալու, փաթաթվել, պատճելու, ոտեր տակ մատաղանելու փոխարեն, կոնկրետ ինչ պահանջ ենք ձևակերպում ու ներկայացնում ցանկացած հաջորդ իշխանության։ Բայց հասարակական պահանջը այդպես է, պարզապես թե ճիշտ չի ասել ոչ ոք, քանի որ հասարակությունը յուրաքանչյուր քաղաքացի ակնկալում է արդար դատարան։ Հա, տեսեք, շատերի պատկերացման մեջ հեղափոխությունը դա փողոցում երկու շաբաթ քայլել, դմդմփու անելներ ու գնալ տներով ասել, ես քեզ չագուջ եմ տվել, չգիտեմ, ինչ որ մետաղական բաներից բովանդակություն ունեցող մանդատ եմ տվել, գնա ինչ ուզում ես, արա, այդպես չի լինում։ Քաղաքացին պիտի պահանջատեր լինի, ցանկացած իշխանություն փչանալու հատկություն ունի, ամենալավ, ամենատիեզերական մասշտաբի մակրամաքուր ու լավագույն արժեքներ ունեցող իշխանը, որ գալիս է իշխանության, ինքը փչանալու հատկություն ունի, եթե իրան կոնտրոլ անող չկա։ Այ հասարակությունը, մարդիկ պիտի լինեն այդ
պահանջներ ձևակերպողն է, չի կարելի դիվանի վրա պարկել, կոմենտներ գրել կամ առհասարակ սենց կտրված կյանքից ապրել։ Քաղաքացուն կարծիք հայտնելու մեկ տարբերակ է թողնված ըստեյության ընտրությունների քննարկելը։ Չի ասի, չի ասի։ Օրինակ, օրինակ էս էլ ասեմ, ասում գործընկեր էս հացը կտրեցի նորից։ Օրինակ Սևազգեստ Մայրերը որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինձ համար լավագույն օրինակն են։ Մարդիկ հետևողական 10-15 տարի պայքարում են իրանց գործի համար, վատ շատ ծաներ առաթով են անում, բայց այդպեսին է լինում քաղաքացին, պահանջատեր է լինում քաղաքացին, մինչև դու չես պահանջում, ոչ մի պրոդուկտ չես տանում։ Գիտեք, քանի որ պահանջատիրությունից խոս գնաց, չեմ կարող չնշել մի շատ կարևոր հանգամանք, որ արդեն կարծես երրորդ օրն է, չէ՞, հայտնի դեպքից հետո, երրորդ, եթե չեմ սխալվում։ Ես մի կարևոր բանի եմ սպասում, ցավոք սրտի այդպես էլ ականատես չենք, մենք խոսում ենք քաղաքացիների եւ լայն հասարակության, բայց արդյոք դատական համակարգը արձագանքեց այս ձայնագրությանը։ Ես նկատի ունեմ դատավորները, գոյություն դատավորների միություն, որը կարծես շատ ակտիվ էր։ Այս երևույթը ուղղակիորեն առնչվում է իրենց հաջորդ պահին, այն բովանդակային մասը, ես ձեզի մասին դեռ չեմ խոսում, այստեղ շատ լավ հնչվեցեց, եւ ես լիովին համաձայն եմ, որ դա մեզ բնորոշ շատ արատավոր մի երևույթ է, երբ որ մենք բովանդակությունը թողած ավելի շատ ձևին ենք անդառնում, ուղղակի օբյեկտիվորեն էլ պետք է այստեղ նշել, որ կոնկրետ իրավիճակի հետ կապված ձև այնքան խայտառակ էր, որ շրջանցել ուղղակի անհնար էր։ Ձևստեղության բովանդակության արտահայտությունը դա ձևքում եք կոնկրետ երկու զուգահեռ շատ կարևոր բան կար, բայց բովանդակության առումով մի շատ կարևոր կոնկրետ երևույթ կա, որ լինես մասնագետ թե ոչ մասնագետ, դա ինչ որ մի ձև ընկալվում է, կա կոնկրետ արդարադատության միջամտության հարց, արդյոք առաջինը այն համայնքը, որը որ պետք է այսպես ասած սпасարկի, հա, իրականացնի, որպես վերջ-վերջո դատական իշխանությունում աշխատել, արդարադատություն իրականացնել, դա էլ որոշակի հանրային ծառայության տեսակ է, արդեն դեպի զարգացումը, դեպի դրան էլ է, հա, գնում, որ որակում ենք տալիս արդարադատության իրականացումը, որպես այդպիսին։ Դատավորները արդյոք ասելիք չունեին այս ամենի հետ կապված, որովհետև եթե երևույթը այսքան ակնհայտ հնչեցվել է, ողջամիտ նոր հարցեր են ծագում, պիտի լիներ նա այդ նույն պահանջատիրությունը առաջին հերթին այն անձանց, այն խմբի կողմից մասնագիտական, որոնք որ հաջորդ պահին պետք է այդ նույն արդարադատությամբ զբաղվեին, այստեղ խնդիր չունեն մեր հարգելի համակարգի ներկայացուցիչները, եւ սրանից հետո արդեն շերտավորված մի շարք այլ հարցեր, երբ որ գալիս է քաղաքացիներին ու ավելի լայն վերցրած հասարակությանը, ես ճիշտն ասած մի քիչ այդքան էլ համաձայն չեմ լինի, ինչու, որովհետեւ եթե երևույթների նկատմամբ ընկալում որպես այդպեսին չկա, նույնիսկ մեծ մասը հասարակության չի հասկանում բարձրագույն դատական խորհրդի դերի նշանակությունը, ցավոք սրտի։ Այդ մարմինը 2018 թվականին ձևավորվեց, 2015 թվականի համայնքային փոփոխություններից հետո, ունենալով մի շատ հստակ կարևոր նպատակ եւ դերակատարում՝ ապահովել դատարանների, դատավորների անկախությունը, եւ որպես այդպեսին ես համարում եմ, որ խորհուրդը մեր երկրի կարևորագույն մարմիններից է, ինքը իմիջն է արդարադատության, կերպարը իր խոսույթով անդամների, հանրային կերպարով ձևավորված, հա, մասնագիտական կարողություններով պետք է օրինակելի լիներ, բայց նման զարգացումները լրիվ հակառակն են ցույց տալիս, եւ ավելի շատ, այո, ձևի առումով մենք մտնում ենք նույնիսկ այդ բարոյականության տոտալ մտապալման արդեն խոսույթի եւ իրականության, հա, մեջ պահվածքի, ինչու՞ չէ նաեւ արդեն որոշակի այլ մասնագիտական դրսևորումներից, հա, տեսնում ենք, որ այն նպատակին, ինչի համար որ ձևավորվել էր լրիվ հակառակն է, անկախությունը, որը որ պետք է ապահովվեր փաստորեն, հակառակը, խնդիրները հենց այդ մարմնից են սկսվում անկախության ապահովման, եւ որպես այդպեսին որևէ երաշխիք էլ ոչ դատավորը, ոչ էլ շարքային քաղաքացին չի կարող ունենալ, որ այս մարմինը կարող է իր պաշտպանել պետական այլ մարմինների միջամտությունից կամ այլ դրսևորումներից, հակառակ այդ մարմինից պետք է խնդիրներ սпасել։ Եվ այս պարագայում ակնկալել, որ խորհուրդը այս կազմով իր հետագա գործունեության որևէ բան կարող է մեզ երաշխավորել, ուղղակի միամտություն։
Ես բայց պիտի առարկեմ ինչու, որովհետև այս համակարգը ժորտ աշխատել է Ջանգիրյանա ստիլով, հասկանում եք, այդ ոճը իրանց համար բնականոն ստացիոնար վիճակ է, իրանք միշտ իմացել են, որ կանչում է ոմն մեկը, մա Ջանգիրյանը կլինի, Վարդազանը կլինի, ինչ որ ուրիշ մեկը կլինի, իրանց կանչել են, ասել են ժորտ ջան, այս է վիճակը, կամ դու մտ գրմես, կամ վրդ քրեական գործ են հարուցում, միշտ են աշխատել, ինչից դրթված, ինչից ելնելով, հիմա իրանք պիտի արձագանքեն, եթե իրանց համար դա նորմալ վիճակ, առաջինը, ու երկրորդը, եթե այս հարցության մեջ ենք փորձում քննարկել, բա ԲԴԽ-ն ուր է, բա ԲԴԽ-ի գիտնականները ուր են, ԲԴԽ-ի գիտնական անդամը ասում է, ես խնդիր չեմ տեսնում, մենք խոսել ենք մասնավոր զրույցում, ենթադրում եմ, որ էլ հացի սեղանի շուրջ են խոսել Ջանգիրյանի հետ, հարցեր են տվել, պատասխանելը իրենց համար ամեն ինչ օքեյ է, այն միֆերը, որոնք որ մեզ անթատ կերակրվեցին տարբեր ոլորտների փոփոխության, այդ ոլորտներում ճգնաժամերը հաղթարված լինելու մասին, այդ թվում նաև բարձրագույն խորհրդի ճգնաժամը հաղթարելու մասին, տոտալ միֆեր, որը ջարդվեց ու ջարդվեց նրանով, որ արո 2-3 օր այս դեպքը եղել է, պարզվում է չկա, ԲԴԽ-ում չկա օրինակի համար մի հոգի, որ կասի ժողովրդ խնդիրը, նորմալ չի, այս վարկագիծը նախագահի, լավ չես կարողանում 3 հոգի հավաքես, որ գործընթաց սկսես, չգիտեմ, մապի, նախ բոլորը պիտի հրաժարական տան, այսօրվա ԲԴԽ-ի բոլոր անդամները 3 օրվա լռության համար ամբողջ կազմով պիտի հրաժարական տան, այդ առաջինը, երկրորդը, եթե չկա գոնե մեկը, ով չի կարողանում ձևավորել այդ պրոցեսը օրինական ճանապարհով գնալու, լավ, գոնե մեկը չկա, մանդատը շպրտի, ասի ես խուլիգանական, այս իր ստատուսին չհամապատասխանող կառույցում չեմ պատրաստվում աշխատել։ Վերադառնալով այսպես այս զրույցից այլ դաշտ, պարոն Մարտիրոսյան, 2019-ին ընդունվեց 2019-23 թվականներ ընդգրկող նոր ռազմավարությունը, որով կառավարությունը հատուկ կարևորել էր դատական իշխանության բարձր վարձատրության և թվակազմի ավելացման հարցը որպես դատական իշխանության անկախության երաշխիք։ Ձեր կարծիքով որքանով է անկախ այսօր դատական իշխանությունը, ունենալով այն բազային ինֆորմացիան, որի մասին խոսում ենք։ Մենք պետք է ինձ թվում է ավելի արդյունավետ խոսենք ոչ թե դատական համակարգի, եթե այն նկատն է անկախությունը, առանձին դատավորների անկախության մասին, որովհետև այս պահի դրությամբ Հայաստանում դա է նպատակահարմար, որովհետև եթե այն նկատ ունենք չափանիշները, որոնք պետք է բնորոշեն այդ համակարգի, բնականաբար այդ չափանիշներով որևէ դրվագով չի համապատասխանում։ Եվ ես ընդհանրապես դեմ եմ անձնավորված կերպով խոսել որևէ բացասական երևույթի մասին, պետք է խոսենք երևույթի մասին, թե ովքեր ընկնում են բոլորը, անկախ պաշտոնից, անկախ դիրքից, անկախ որևէ հանգամանքից, ովքեր ընկնում են այդ երևույթի տակ, բնականաբար չպետք է աշխատեն արդարադատության և արդարության վերականգնման համար։ Հիմա եթե մենք խոսում ենք արդարադատության միջամտության տեսանկյունից, անկախ նորից եմ ասում, ինձ ընդհանրապես հետաքրքիր չի այդ ով այդ անձը, հա, ով միջամտումը արդարադատությանը։ Եթե հասարակությանը մենք գիտեք չենք կարող ասել, հիմա կան հասարակության լայն շերտեր, իրանց սոցիալական խնդիրներով են զբաղված, և մենք չենք կարող ասել, որ այդ ԲԴԽ-ի շուրջ ծավալված իրադարձությունների հետ կապված հասարակ մարդիկ պետք է իրանց վերաբերմունքը բարձրացնեն, նրանց, որ նրանք ոչ այդ ժամանակը ունեն, ոչ էլ դրա հավես ունեն, անկեղծ ասած, դրա վերաբերյալ պետք է բարձրացնեն հենց հասարակական կառույցները, և դրա առաքելությունը մերն է երևույթների մասին և ոչ թե անձանց մասին։ Անձինք դրանք երկրորդական խնդիր են, անձինք կարող են փոխվել, բայց եթե երևույթների նկատմամբ պետության կողմից մանդատ ստացած իշխանությանն է, որոշակիներին նաև ընդդիմության վերաբերմունքը նույնն է, իմ համար որևէ տարբերություն չկա այդ պաշտոնում, ով կլինի, միևնույնն է, վերաբերմունքը լինելու է նույնը։ Ինչ վերաբերում է անկախությանը, ես նորից կրկնեմ, մենք չունենք և չենք ունեցել և չենք կարող ունենալ անկախ դատական և իրավապահ համակարգ, նախ կազմակերպական առումով մեր օրենսդրությունը թույլ չի տալիս, դրա դեմ մենք բազմաթիվ անգամ շեշտադրում արել ենք, որոնց հետ կապած առաջարկները մեծամասամբ չեն ընդունվել, և երկրորդ կարևորագույն հանգամանքը, քանի դեռ իշխանությունը իր իշխանությունը բոլոր ժամանակներում փորձելու է պայել ոչ թե արդյունավետ աշխատանքով, այլ զուտ իշխանության մնալու ճափանշով, դրա կարևորագույն գրավականը իրավապահ և դատական համակարգն է։
Իսկ այս պարագայում անկախությունը բնականաբար այս պարագայում երկրորդվում է բուն գործառույթների իրականացմանը։ Ես կանփոփելով մեր ծրույցը ասացիք, որ համակարգային լուրջ փոփոխություններ չեք ակնկալում եւ հիմնական այսպես սպասելիքները անձնականահարթությունն են, այսինքն ամեն դատավորի այսպես բարոյական պատասխանատվությունից, անձնական պատասխանատվությունից հնարավոր է առանց համակարգի ունենալ առանձին այսպես արդար դատավորներ։ Մենք ասել ենք այդ վիճակին, որ այո, հնարավոր է, որովհետև կան դատավորներ, որոնք իրենց արժանապատվությունը եւ մասնագիտական եւ արդարության վերաբերյալ իրենց պատկերացումները շատ ավելի բարձր են գնահատում, քան այն պաշտոնը եւ աշխատավարձը, որոնցով փորձում են նաեւ սիրաշահել իրենց։ Եվ այս տրամաբանության մեջ, այո, դատական համակարգը այսօր Հայաստանում ոչ միայն դատական համակարգը, իրավապահ համակարգը գտնվում է անկախության տեսանկյունից, եթե գնահատենք խայտառակ իրավիճակում, եւ միշտ է եղել այդպիսին, ես չեմ ուզում առանձնացնել, բայց այնուամենայնիվ այդ համակարգերում կան առանձին ուրեմն ծառայողներ, որոնք իրենց միշտ իրենց դիրքում են եւ ասեմ, որ առանձին քաղաքացիներ միշտ ուրախանում են, երբ որ այսպես ընտրողաբար իրենց գործը հասնում է այդ անձանց, որոնցում իրենք փորձում են ըստ էության, որոնց հետ կապել արդարություն եւ արդարացում։ Բնական է, որ ընդհանուր համակարգային տեսանկյունից նորից կգտնեմ, այսօր դատական համակարգը չի ծառայում արդարադատության։ Շնորհակալություն, Տիկին Հարությունյան, ցանկանում եմ դուք եւս անդրադառնալ, հնարավոր է անհատների միջոցով հասնել համակարգային փոփոխության, թե ամեն դեպքում համակարգը պետք է այդպես պայմանակացնենք ծնի անհատներին։ Անհատների միջոցով մենք այս պահին էլ ես կիսում եմ պարոն Մարտիրոսյանի միտքը, որ ունենք համակարգում իսկապես անկախ անաչար սկզբունքային դատավորներ, բայց այնքան օպտիմիստ չեմ, որ ասեմ այդ անհատների գոյության եւ աշխատանքի ուժով մենք կարող ենք համակարգային փոփոխությունների հասնել, ինչու որովհետեւ համակարգը ինքն իրենով պիտի առողջանա, որ եւ նոր ավելի պրոֆեսիոնալ բարձր կադրեր ցանկանան եւ կարողանան մուտք գործել այդ համակարգ եւ եղած պրոցեսն էլ ավելի առողջացման ճանապարհով գնահատ։ Հակառակ դեպքում ինչքան էլ մենք ունենանք այսպես լուսավոր կադրեր, ովքեր մտնեն կները փչացած համակարգ, երաշխիքները շատ քիչ են, որ մենք կարողանալու ենք այդ նույն աշխատելավոճը պահենք։ Եվ այստեղ դատական համակարգով չեմ ես ուզում համանափակվեմ կամ միամիտ չգտնվենք սպասելով, որ այդ փոփոխությունները հենց դատական համակարգից պիտի գա։ Օրենսդիր եւ գործադիր մարմինը, որտեղ բարքերը նույնն են, որոնք որ եղել են այս ամբողջ ժամանակահատվածում անկախացումից ի վեր, իրենք պիտի այն բավարար եւ հիմքերը օրենսդրական եւ պրակտիկ երաշխիքների մակարդակով ապահովեն, որպեսզի դատական համակարգը իր ունեցած եւ պարտավորությունների եւ մեխանիզմների հնարավորությունների ուժով գնա այդ ճանապարհով։ Հակառակ դեպքում մենք ակնկալենք, որ դատական համակարգը կկարողանա ինքը իրենով առողջանալ եւ մի հատ էլ նպաստել օրենսդրի կամ գործադիրի, հա, որոշակի փոփոխություններ, որտեղ առաքելությունը վերջիվերջո ինչքան մենք ունենանք արդյունավետ եւ անկախ դատական համակարգ, այնքան նույն գործադիրը ավելի լավ կառավարման սկզբունքներով կաշխատի, այնքան օրենսդրի ընդունած, հա, ակտերի փոփոխությունների վիճակը հնարավորությունները առումով ավելի բարձր ակնկալիքներ կունենանք։ Սա էլ քննարկման հարցի դիրույթում է, չեմ ուզում խորանանք, թե ինչ կարող անել դատական համակարգը։ Ես զուտ խոսում եմ փոփոխությունների մասով, որ եթե մենք ունենք նույն բարքերով, նույն մտածողություն ունեցող անձանցով գործող օրենսդիր մարմին, վերջիվերջո մենք կենտրոնացանք այդ զայնագրության այդ հատվածի վրա, ամիսներ առաջ ինչ էր կատարվում այս օրենսդիր մարմնում կամ ինչ էր սպասվում աշնանային նստաշրջանին, ոչ ոք չգիտի։ Եթե այստեղ հայհոյանքներ էին, այնտեղ շիշ շպրտոցի process էր, եւ մենք ունենք դատական համակարգ, որտեղ խայտառակ զարգացումներ են, հա, խոսքի տեսքով ենք տեսնում, ունենք օրենսդիր մարդիկ, իշխան մարմին, որտեղ մարդիկ հարցերը լուծում են ուժով, եւ իշխանության ունենք գործադիր, որը մեծ հաշվով չի տարբերվում օրենսդրից, որովհետեւ ձևավորման առաջին իսկ պահից ակնհայտ էր, որ մեկը մյուսի շարունակությունն էր, հա, գործադիրը լինելու օրենսդրի, եւ ակնկալել, որ համակարգային փոփոխություններ այս անձանցով, այս իշխող անձանցով կլինի, ելի ես այսօր պիտի մի քիչ պեսիմիստ լինեմ, որովհետև մեզ պետք են մտածողության, համակարգային փոփոխության հասնել, ինչը այս կադրերով եւ այս
իշխող ուժի այս գոյություն ունեցող, հա, քաղաքական ուժերի մակարդակում մենք չենք կարող ունենալ։ Այո, խնդիրն այն է, կարծես թե մեր զրույցյանը փիչ այդպես միտք որպես, որ նման կադրերն են ավելի հաճելի իշխանություններն եւ իշխանությունները հենց նման կադրերի պահանջ են ձևավորում եւ ունենք այն ինչ ունենք։ Շնորհակալություն զրույցի համար, հիշեցնեմ, որ մեդիակենտրոնում այսօր քննարկում ենք դատաիրավական համակարգի բարեփոխումներ, որոնք այդպես էլ տեղի չեն ունենում ինչու թեման, եւ մեր բանախոսներն էին իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության իրավական հարցերով փորձագետ Հասմիկ Խալությունյանը, Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի իրավական հարցերով փորձագետ Հայկ Մարտիրոսյանը եւ Հելսինկյան ասոցիացիա հասարակական կազմակերպության նախագահ Նինա Կարապետյանցը եւս մեկ անգամ շնորհակալություն հաջողություն բոլորին։